Phenomena. Ողջույն է բոլոր ընկերներին։ Բարև ձեզ, մեր շատ սիրելի հեռուստատիտողներ։ Բոլորս անհամբեր սպասում ենք մեր հանդիպումների, որովհետև Puzzle ժամանակը հետաքրքիր է անցնում։ Ողջույն մեր շատ սիրելի հեռուստատիտողներին։ Այսօր մենք տաղավարում չենք, որովհետև ունենք շատ լավ առիթ։ Հոկտեմբերի 4-ը կենդանիների պաշտպանության համաշխարհային օրն է, եւ մենք այն որոշել ենք նշել կենդանիների հետ միասին։ Մենք ենք միանում կենդանիների համաշխարհային պաշտպանության օրվան։ Այս օրինակ ես պաշտպանում եմ այս գրիային։ Որնի դեպ 70 տարեկանը, Ջոհել տղայա։ Իհարկե, չէ՞ որ գրիաները ապրում են ավելի քան 200 տարի, իսկ ինձ թվում է, որ օգնության կարիք ունեն նաեւ այս գրիաները։ Կենդանիների համաշխարհային պաշտպանության օրվա կապակցությամբ աշխարհի 120 երկրներում կազմակերպվում են տարբեր համերգներ եւ միջոցառումներ։ Այդ օրը մարդիկ փորձում են անցկացնել կենդանիների հետ, հասկանալով, թե ինչ հետաքրքիր էակներ են կենդանիները։ Կենդանիների համաշխարհային պաշտպանության օրվա կապակցությամբ հայտարարվել է միամսյակ ատենտացում, Puzzle-ը դեռ շատ է խոսելու կենդանիների մասին։ Իսկ հիմա հետևեք մեզ, այսօր բոլորին հետաքրքիր ժամանց է սպասվում։ Եվ իհարկե կենդանիների հետ միասին։ Իսկ հիմա մեզ հետ է Սերեկը, աշխարհի ամենափոքր աղվեսը։ Ճիշտ է, կենդանիների պաշտպանության համաշխարհային օրը 1 օր է, բայց այն պետք է նշել ամեն օր։ Ճիշտ է, այն պետք է նշել կլոր տարի եւ ամեն օր հոգտանել կենդանիների մասին։ Իսկ թե ինչպես է դա պետք անել, կիմանաք այսօրվա Puzzle-ի ընթացքում։ Այսօր մեզ հետ է Նարե Արամյանը, կենդանիների գլխավոր պաշտպանը։ Նարեն պաշտպանում է կենդանիներին, բայց չեմ հասկանում, ինչի՞ց է պետք նրանց պաշտպանել, կամ ինչ իրավունք ունեն կենդանիները։ Օյ, շատ դժվար կլինի իհարկե մի անգամից պատասխանել, բայց եթե փորձենք պատկերացնել, որ ցանկացած կյանք պետք է ապրի եւ նա ինչ-որ մի նպատակով է ծնվել, ուրեմն ինքը պետք է ունենա իրավունքներ, այդ թվում առաջին հերթին ապրելու, չտանջվելու, լինելու երջանիկ։ Եվ շատ կարևոր է հիշել, որ ինչպես մարդու կյանքն է կարևոր, այնպես կենդանիներն է, ոչ թե որովհետև իրենց համար է կարևոր, այլ հենց մարդկանց համար, որովհետև նախ կենդանիները շատ ուրախացնում են մարդկանց, բերում են շատ-շատ օգուտներ, եւ բացի դրանից դա օգուտ է մեր երկիր մոլորակին, որպեսզի բոլորը լինեն միանշանակ ապահովված եւ հիանալի կյանքով։ Այ, օրինակ, ինչ է տալիս երեխաներին շփումը կենդանիների հետ։ Վայ, այնքան բաներ է տալիս, շատ կարևոր։ Առաջին հերթին երեխաները կենդանիներից շփվելիս սովորում են հոգատարություն, եւ երկրորդ ամենակարևոր բանը, որ երեխան մանկուց պետք է սովորի, անկախ նրանից ինչ ազգության է, ինչ մշակույթի կրող է, դա այն է, որ նա պետք է սովորի պատասխանատվություն, այսինքն ցանկացած տարիքում պետք է լինի պատասխանատու ինչ որ մի բանի համար, եւ առաջին հերթին օրինակ կենդանիներ պահելու։ Կան մարդիկ, ովքեր վախենում են կենդանիներից, այ օրինակ մեր Մագան, շատ է վախենում փողոցային շներից, ինչ անենք, որ չվախենա։ Պետք է խոստովանեմ, որ ես էլ եմ վախենում, բայց ոչ թե կենդանիներից, այլ օրինակ միջատից։ Շատ մարդիկ նաև այլ վախեր ունեն, բայց ամենակարևորն է, որ մարդ պետք է աշխատի ինքը իր վրա, առաջինը, որովհետև իրան է պետք չվախենալ, եւ երկրորդ հերթին կարելի աշխատել նաև հոգեբանի հետ, իսկ կոնկրետ փողոցային շների համար ասեմ, որ ամենաանվտանգ շները ընդհանրապես դրանք հենց փողոցային շներն են, բայց եթե որ մի փոքր ջանք գործադրենք ու չվախենանք, մենք կսկսենք սիրել կենդանիներին։ Ես գիտեմ, որ դուք տանը կատու եք պահում։ Օրինակ, ինչպես է ձեզ հաջողվել համոզել ձեր ծնողներին, որովհետև իմ ու իմ եղբոր մոտ դա ընդհանրապես չի հաջողվում։ Ահ, շատ դժվար էր, բայց ես մի քիչ մեծ էի քույրս եւս, քան դուք եք հիմա այս տարիքում իհարկե, բայց երբ որ համոզեցի, 1 տարի հետո արդեն անգամ կատվից համար
ծնողներս մեզ էին փնովում, որ եթե օրինակ չեք կարողամ լավ կերակրել, պետք է լավ հետևեք, պետք է լավ կենթանում տեսնեք, որովհետև նա շատ կարևոր է եւ ուզում է սիրված լինել եւ այլն։ Հիմա արդեն ինչի մասին է խոսքը, եթե ես անգամ փորձեմ ինքս հրաժարվել կատվից, հա, դա սարսափելի պատերազմ կլինի։ Հուսով եմ, որ ձեր մայրիկը եւ ձեր ծնողները կամ ձեր հայրիկը, չգիտեմ ով էլ պատասխանատու է ձեզ համար, մի օր թույլ կտա, որ դուք եւս տան ունենաք կենթանի։ Ինձ մի հարց շատ է հետաքրքրում։ Արնետի իրավունքներն է ավելի հեշտ պաշտպանել, թե օրինակ արջերինը։ Թող կոպի չհնչի, բայց ամենաբարդ կենդանատեսակում իրավունքները ամենաբարդն է պաշտպանել, դա մարդն է։ Իրական, եթե մարդիկ շատ ցանկանան, կենդանի իրավունքները այդքան դժվար չի լինի պաշտպանել, բայց որքան կենդանին մեծ է, այնքան սովորաբար ավելի դժվար է, այսպես ասենք, նրա իրավունքները պաշտպանել։ Իսկ օրինակ այնպիսի կենդանի, ում ընդհանրապես պետք չէ պաշտպանել, ցավոք սրտի ոչ, ես այնքան ուրախ կլինեի, որովհետև սկզբում մի տեսակը կլիներ, հետո երկրորդը, հետո երրորդը, բայց հուսով եմ, որ մի օր այդ օրը կգամ։ Խավարասերների իրավունքներն էլ է պետք պաշտպանել, այսինքն նրանք սիրում են կեղտոտ բնակարաններ, հիմա ինչ մեր բնակարանները կեղտոտ պահե։ Ես շատ կուզեի, որ մենք բոլորս, այդ թվում ես էլ եւ կենդանաչսերներն էլ սիրեին, խավարասերներին եւ մնացած բոլոր միջատներին, այդ թվում եթե դրանք անգամ կեղտոտ միջավայր են սիրում, որ մարդիկ չեն սիրում, բայց եթե մենք մեր բնակարանները մաքուր պահենք, նրանք չեն գա այդ բնակարանները, եւ եթե նրանք չգան մեր բնակարանները, մենք մեզից իրենք պետք չի պաշտպանել, դա նշանակում է, որ ուղղակի պետք է լինել մաքուր։ Մենք այստեղ հանդիպեցինք մի շատ հետաքրքիր թութակի, որին պաշտպանելուց բացի կարելի է նաեւ պարացնել։ Կենդանիների պաշտպանության համաշխարհային օրվա կապակցությամբ հայտարարված է մի ամսյակ, եւ հենց այդ կապակցությամբ դեռ շարունակվում են համերգներն ու միջոցառումները։ Եվ այդ միջոցառումները մեզ հնարավորություն են տալիս ավելի շատ շփվել մեր լավ բարեկամների հետ։ Կամի մարդով ամեն ինչ գիտի այս կենդանիների մասին, իսկ կենդանիները նրան լավ ճանաչում են ու սիրում։ Այսօրվա մեր զրուցակիցն է Էկզոտարիում ընկերության հիմնադիր տնորեն Կարեն Մարտիրոսյանը։ Բարև ձեզ։ Ինչ կենդանիներ են բնակվում Էկզոտարիումում։ Էկզոտարիումում շատ բազմաթիվ են կենդանատեսակները եւ հիմնականում դրանք կատնասուններ են, թռչուններ, սողուններ եւ միջատներ։ Որտեղից եք բերում այս հրաշալի կենդանիներին։ Ես ձեզ պետք է ասեմ, որ Էկզոտարիում ընկերություն ունի շատ երկար տարիների պատմություն, մոտ 29 տարվա հավաքածու է սա, սա իմ սեփական հավաքածունը։ Կենդանիները ունեն ամեն մեկը տարբեր պատմություններ, տարբեր երկրներից, տարբեր մասնագետներից, կենդանաբանական այգիներից, եւ ունենք նվերներ, շատ փոխանակումներ։ Այդ երկար տարիների մեջ հավաքվել է այս հսկա, ուրեմն հավաքածուն, եթե կարելի է այդպես ասել, եւ ասեմ, որ ընդգրկում է իր մեջ մոտ 120 տեսակի կենդանիներ եւ 350 գլխից ավել առանձնյակներ։ Իսկ ինքներդ ունեք ձեր ամենասիրելի կենդանին այստեղ։ Իհարկե բոլորն էլ սիրված են, բայց առանձնացնել շատ դժվար է, որովհետև կողմնապահություն չենք անում մենք, մենք բոլորին հավասարաչափ ենք սիրում։ Իհարկե բոլոր ձեռնասուն կենդանիները, որոնք ավելի շատ կոնտակտի մեջ են մարդկանց հետ, մեզ հետ, նրանց առանձնահատուկ տեղ ենք տալիս, որովհետև շփվում ենք նրանց հետ։ Դա իհարկե մեծ թութակներն են, կակադուն, առաթութակը, մեր շնիկները եւ իհարկե կապիկները։ Իսկ ո՞րն է ամենաչարաճճի կենդանին։ Ամենաչար կենդաններից մեկը դա մեր ուրեմն Ռոկի անունով կապիկն է, որը իհարկե ժամանակ առ ժամանակ անում է չար բաներ շատ անում։ Իսկ Հայաստանում կենդաններին լավ են վերաբերվում։ Առհասարակ կա այսպիսի վարկած, որ մեր տարածաշրջանում հատկապես Հայաստանում կենդաններին չեն սիրում, բայց ես պետք է ժխտեմ դա, որովհետև տեսնելով այն մանուկներին, մեծահասակները, որ այցելում են մեզ մոտ Էկզոտարիում ընկերություն, բավական հետաքրքրությունը եւ հասկանալու կարիքը ունեն ժողովուրդը։ Իհարկե դրա համար պետք է շատ ջանք ուրեմն օգտագործել, որպեսզի մարդիկ ավելի տեղեկատվությունը ավելի հասանելի լինի։ Ես կասեմ, որ այո, այո, լավ են վերաբերվում, ուղղակի պետք է ճիշտ մատուցում, ճիշտ մատուցման դեպքում ամեն ինչ շատ հաջողակ կլինի։ Իսկ այի կպատնեք մի քիչ ձեր շամասին, տեսնում եմ, որ շատ մտերիմ եք նրա հետ։ Հա, սա իմ անբաժան ընկերս է, Սակրակիրն է, իր անունը Սակրա, 8 տարեկան է,
Եվ ասեմ, ամենաշատ ուշադրությունը ինքն է պահանջում ամբողջ օրվա ընթացքում, չի թողնում, որ աննկատ մնա ինքը, անընդհատ պետք է իրանով զբաղվել, դրա համար միշտ իմ կողքիսը։ Քանի որ մեր նկարահանումները մի քիչ ձգվեցին եւ այստեղ այլևս մարդ չկա, որ հարցազրույց վերցնեմ, մեր զրուցակիցը կլինի այս երիտասարդը։ Կասես, ի՞նչ է անունդ։ Նա ասում է, որ իր անունը Կուսկո է։ Քան տարեկան ես։ Ինչպես տեսակ նա հրաժարվում է այժմ խոսել տարիքի մասին իհարկե։ Սիրում է կենթանիներ, տանը պահում է կենթանիներ։ Նա ասում է, որ ժամանակ չունի կենթանիներով զբաղվելու, քանի որ աշխատում է։ Իսկ դու գիտեք, որ պետք է պաշտպանել կենթանիների իրավունքները եւ պետք չէ նրանց նեղացնել։ Նա ասում է, որ նա հենց այդպես էլ անում է։ Իսկ հիմա առաջարկում եմ մի քիչ զբոսնենք, կհանդիպենք։ Իսկ ես այստեղ գտել եմ միակ այցելուին։ Օրինակ, ի՞նչ ես անում այստեղ, այս ուշ ժամին եւ մենակ։ Կարելի է ասել, ես ապրում եմ այստեղ եւ հետևում եմ, որպեսզի կենթանիներին շատ լավ պաշտպանեմ։ Ապրես, եղբայրս։ Այսօրվանից ես քո հարևանն եմ։ Կենթանիների համաշխարհային օրը կոչ է անում սիրել կենթանիներին եւ պաշտպանել նրանց։ Մեր լավ վերաբերմունքը կենթանիների հանդեպ պետք է շարունակական լինի։ Այսօր մենք իսկապես հրաշալի օր անցկացրեցինք։ Տեսանք այնպիսի կենթանիների, որոնց տեսել էինք միայն մուլտֆիլմերում։ Կենթանիների համաշխարհային օրը բոլոր կենթանասերները միավորվում են, եւ տեսնելով նրանց վերաբերմունքը կենթանիներին, մենք էլ շատ սիրում ենք կենթանիներին, անգամ օձերին։ Փազլի ընթացքում մենք շատ հաճախ ենք խոսում կենթանիների մասին, բայց այսօր ես հասկացա, թե մենք դեռ որքան կենթանիների մասին չենք խոսել։ Ախր ինչպես կարելի է չսիրել նրանց։ Չէ՞ որ նրանք իսկապես մեր լավագույն բարեկամներն են։ Մեր շատ սիրելի կենթանիներ, օձեր, արյուծներ, արջեր եւ նույնիսկ ամենապուճուր մրջյուններ։ Շնորհավոր ձեր տոնը։ Անդրադարձել է կենթանիներին։ Ճիշտ է, կենթանիների պաշտպանության օրորացույցում 1 օր է նշած, բայց օրվա խորհուրդը պետք է շարունակել կլոր տարի։ Եկեք բոլորս հոգտանենք կենթանիների նկատմամբ։ Եկեք սիրենք նրանց, եկեք լավ վերաբերվենք այդ հրաշալի էակներին։ Կենթանիները շատ բարի եւ մեծ սիրտ ունեն։ Թող որ չլինի ոչ մի անտուն կենթանի։ Թող բոլոր կենթանները ապրեն անհոգ եւ շրջապատված լինեն բարի մարդկանցով։ Նվիրեք մեր սերը կենթանիներին։ Banana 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 ban